կյանքում կպատկերացնեիք, որ 20-րդ դարի աշխարհի ամենահարուստ մարդկանցից մեկը հայ է եղել։ Այո, խոսքը գալուս Գյուլբենկյանի մասին է։ Գյուլբենկյանը աշխարհի ամենահայտնի նավթահարցունաբերողներից մեկն է։ Նա եղել է Բրիտանիայի, Պարսկաստանի և Օսմանյան կայսրության դեսպանատների նավթային գծով խորհրդականը։ Չմոռանաս գրանցվել Գիտակերտին։ Երբ Իրաք պետրոլիումի 5% բաժնաթղթերը անցնում են Գյուլբենկյանին, նա դառնում է նավթը աշխարհի ամենահարուստ մարդկանցից մեկը և նրան սկսում են կոչել «Պարոն 5%»։ Գյուլբենկյանը նաև մեծ բարերար է։ Իր հովանավորությամբ մերձավոր արևել Կում բացվել են դպրոցներ, եկեղեցիներ, հիվանդանոցներ։ Չմոռանաս լայքը, դիր լայքը։